Սյո, մենք արդեն մի լոպը, մենք արդեն լայվ ենք, այո, մենք արդեն լայվ ենք, բարի երեկո, սիրելի ունկնդիրներ, հեռուստադիտողներ, մեր էջի դիտողներ, վերջապես երկուշաբթի այդ կրկին մենք զումրումի եթերում ենք և այսօր իմ հյուրն է Նարեկ Սաֆարյանը, Render Forest-ի հիմնադիրը, Արատբոքսի համահիմնադիրը, բարի երեկո Նարեկ ջան, շնորհակալություն, որ համաձայնեցիր մասնակցել մեր լայվին, որովհետև գիտեմ, որ ծանրաբեռնված ես, դժվար է գնալ, գալ եւ այլն եւ այլն, բայց ասեմ, որ շատ սպասված հյուրերից ես։ Մերսի շատ։ Երևի Երևի տեսել ես, որ երեկոյան լայվեր արել ու ասել, որ դեռևս պատերազմից առաջ տենց իդեա ունեի, որ ուդեա ունեի, որ անպայման պետք է քո հետ խոսեմ, նենց որ տենց վերջապես իմ ցենց ասած ցանկություններից մեկը իրականացրեցի, շնորհակալություն դրա համար։ Եվ ուզում եմ այսօր մենք խոսենք մի քանի կարևոր բաներից ու մինչև Render Forest-ին անցնելը ես կուզեմ մի քիչ խոսես, պատմես Render Forest-ի ստեղծման իդեան, չնայած բազմաթիվ անգամ դրա մասին պատմել ես, խոսացել ես, բայց նաև մեր դիտողներին պատմես, թե որտեղից առաջացավ իդեան, հա, այդ վիդեոներ ռենդանելու հարթակի ստեղծելը, հա, որտեղից այդ իդեան եկավ։ Դե ոնց որ հիմնականում շատ ստարտափներ մեծ մասը միշտ կյանքի փորձից է առաջանում գաղափարը։ Ու դեռ հեռավոր 2011-12 թվականին ես զբաղվում եմ ավելի շատ վիդեո արտադրությամբ։ Վիդեո արտադրություն, explainer, բացատրական վիդեոների արտադրություն, անիմացիաներ եւ այլն եւ այլն։ Աշխատելով մի 2 տարի ինդուստրիայում հասկացա, որ բաց կա ոլորտում։ Ընդհանրապես մենք նանում, որ ավտոմատացված համակարգեր այդ պայդրությամբ դեռ չկային։ Իսկ կոնկրետ անիմացիոն վիդեոների ավտոմատացումը կարող էր բացել մեծ հնարավորություններ, որովհետև այդ ժամանակ ոնց էին աշխատում մարդիկ, գնում էին template, հետո վարձատրում էին ինչ-որ freelancer-ի, ով այդ template-ը ձեռով փորձում էր կարգավորել։ Ինքը ժամանակատար ու թանկ process էր։ Կամ էլ մյուս տարբերակը, այդ ամենը պետք է ստեղծվեր զրոյից, այն ինչ-որ մենք էինք անում, որը ավելի բարդ էր։ Այդտեղ առաջացավ այդ գաղափարը, որ շուկայում կա որոշակի բաց, ու այդ բացը փակելու համար մտածվեց Render Forest-ը ստեղծելու մասին, դեռ 2013 թվականի ամռանը։ Մոտ 1.5-2 տարի development-ից հետո մենք թողարկեցինք պլատֆորմը արդեն 2014-ի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, որպես ամբողջովին անվճար տարբերակ, զուտ փորձարկելու համար, թե արդյոք ինքը պահանջարկ ունենա, չունենա։ Երկու ամսվա ընթացքում պարզվեց, որ կա որոշակի պահանջարկ ու կարելի ասել ընկանք զարգացնելու գործին։ Հասկանալի է։ Մի հատ փոքր ռիմարկա, եթե չեմ սխալվում, դու ունես ռեժիսորական կրթություն, չէ՞, թե ինչ-որ քո կրթությունը, բեքգրաունդը։ Ահա, TV directing, ես ավարտել եմ հեռուստա ռեժիսորա բաժինը, այսինքն իմ մասնագիտությունը կապ ունի վիդեո արտադրության հետ։ Անիմացիաների հետ շատ չէ, բայց վիդեո արտադրության հետ կապ ունի։ Այդ ամենը ընդհանրապես սերը վիդեոյի հանդեպ, քանի որ ուսանողական տարիներից դեռ շատ էի վիդեոներ նկարում, մոնտաժում, անիմացիաների մեջ էքսպերիմենտներ անում, այդ ամենը օգնեց, որ պլատֆորմը իրականանա։ Շատ թույն, ես Render Forest-ին ծանոթացել եմ 2017 կամ 18 թվականներին, ու այն ժամանակ ինքը տենց շատ փոքր ու գործիքակազմով, տենց շատ, հա, նորմալ կարելի էր ինչ-որ խնդիրներ լուծել, բայց հիմիկվա ըստ էության տեսքով չէր, ինքը մի քիչ ուրիշ էր, եւ նաեւ արդեն բուն HD որակով ռենդերը
generațiunelu procesner mi-ți juri zeven, jenac prosta subscriber linu mu cashmel, ce tens, în ala voluționa irune numer cu talberag. Iasus mem hoseset amen hajort etapi anțnelu proceseli, vom să da teri une cel, vom să ket voroșumnele caiațrel, e vor de rița egeleli. E vor arăci talbea când am pus ca echito arfuet, în cașcatumer Mihat IOT procesor vrea. UT core IOT procesor vrea. Hima e tece am scalbum iercu ierec hazard processing core care under forest este un canonat. U arăci talbea că încă șat șat simplu. Șat șat parzonacher. Ai simt că mi bam vor țancațat gava par vor în ore sum. Încă ok, vor lini șat parzonac, lupti parzon tirner. E for under forest este tovar cvet. În chat ai nasum încă a jucat un chi hasni. Pachar ne na vor încă chat parzona ca. Test sume în marta kisner cam vor un chat met feature rentalis, met un avolit sune rentalis, marca volum neri un avolit sune avoli chat un avolit sune. E vaile, e vaile. E cel al zeva imutatum. Ai o talis sunt un avolit sune, baiți în chi, ce mutatel al ke. Ai sincan linimi platform vor chat sahmana paca. Բայց խնայում եմ այդ ժամանակ ու որպես outcome տալիս է շատ բարձր որակի վիդեո։ Իմ գաղափարը զուտ դրա հիմքում էր ու ինքը հասավ հաջողության զուտ պարզության համար։ Render Forest-ը բոլորը գիտեն, որ շատ սահմանափակա։ Իրա մոտ մտնես, չես կարող շատ խորը կարգավորումներ անես, տեքստը փոխես, նկար ափոխանես, շատ պարզ գործողություններ ես անում, բայց արդյունքում մարդիկ մինչև 5 րոպեում կամ 10 րոպեում ստանում էին մի վիդեո, որը հնարավոր չէր ստանալ մրցակից կայքերով այդքան կարճ ժամանակում ու այդ որակի։ Այսինքն եթե մարդիկ պատրաստ են սահմանափակումների, իրենք կգային մեր մոտ։ Ու փորձը ցույց տվեց, որ կամաց-կամաց միլիոնավոր մարդիկ պատրաստ են այդ սահմանափակումների ու տրանսֆեր առան Render Forest։ Այսինքն միշտ չի, որ մաքսիմալ շատ feature-ները, գործողությունները, հնարավորությունները կարող են գրավել հաճախորդին։ Պետքա նայել մրցակիցները ոնց են աշխատում, իսկ բոլորը մրցակցում են իրար մեջ, որ տան մաքսիմալ շատ feature ու հնարավորություններ։ Ու ամբողջովին այլ կերպ գործել, այսինքն ներկայացնես մի editor, որը 100% աշխատանով տարբերվում է մրցակիցներից ու նման չի որևէ մեկին։ Այդ ոնց որ իմ approach-ն էր, ու ինքը հասավ հաջողության զուտ պարզության ու ժամանակ խնայելու շնորհիվ։ Երբ որ Render Forest-ը շարունակեց զարգանալ, արդեն processing core-ը, CPU-ները գնալով շատացան։ Պլատֆորմը դարձավ ավելի բարդ։ Պարզությունը միշտ փորձում ենք պահել, բայց միաժամանակ հնարավորությունները փորձում ենք ընդնայնել, որ մարդիկ կարողանան այլ ավելի ճկվում, բայց միաժամանակ պարզ ստանան իրենց վիդեոները։ Ու գրավիչ փաստերից մեկն էնա, որ սկսում ենք քեզ մոտ գալ հաճախորդներ, ովքեր իրոք գլոբալ ճանաչում ունեն։ Կլինի դա օրինակ Sony Music-ը, կլինի դա Vodafone, Ericsson-ը, ում ասենք աշխատանքային բաժինների համար կլինի դա HR բաժին, պետք էր մի գործիք, որը շատ արագ հնարավոր էր վիդեոներ ստեղծել։ HR վիդեոներ, staff-ի հայտարարությունների համար վիդեոներ, ու իրենց համար Render Forest-ը դա լավ լուծում էր, քանի որ կարճ ժամանակում հնարավոր է ստեղծել վիդեոներ, որը կարող է internal կամ external օգտագործվի իրենց ընկերությունը զարգացնելու համար։ Ասեմ, որ Թույն այդ պահը, հետաքրքիր էր նամանավանդ այդ, որ գլոբալ խաղացողները այդ կողմ ուշադրություն են դարձնում։ Քանի որ բոլորը ուզում են գումար խնայել, ինչքան էլ 100 լինի գլոբալ խաղացողը, բիզնեսի կանոնն է, եթե կարող է գումարը էֆեկտիվորեն ավելի քիչ ծախսի ավտոմատացնելով իր process-ները, ինչու չանել։ Հա, ես լեմ կողմնակից դրան, իրականում այդ նույն տեսակետից ես էլ որպես մարքետոլոգ օրինակ կողմնակից եմ շատ արագ process-ների իմպլեմենտացիային ու այդ տեսանկյունից օրինակ մի հատ հոլովակ նկարելը, թե կուզ explainer հոլովակ նկարելը օրինակ ինչ որ հիպոթեզ փորձարկելու համար կարա տևի, ասենք, մինչև սցենար գրելուց, մինչև բանի հոլովակի ծննդաբերելը կարա տևի ինչ որ ժամանակ, չէ՞։
ամենակարևորը ռեսուրսներ, իսկ render forest-ով այդ հարցը շատ արագ ու ամենակարևորը որակյալ լուծվում, կարում ես հետո դու հասկանաս, ռեալ հասկանաս այդ outcome-ը, էլի արդյոք ինքը աշխատես թե չէ, արդյոք ինքը այդ էր ինչ որ ակնկալիք ունեիր թե չէ, ոնց որ այդ տեսանկյունից նաև արագության հարցն է լուծում, որը որ այսօրվա մարքեթոլոգների են գլոբալ ամենամեծ խնդիրներից մեկն է, որովհետև եթե արագ չլնես, ինչ որ մեկը քեզնից ավելի արագ է լինում։ Նաև հարակից գործիքների մասով, հա, օրինակ հիմա Render Forest-ում կա Logo Maker, հիմա Render Forest-ում կա օրինակ Mockup Creator, հիմա կա Site Builder, իսկ այդ իդեան այդ digital ecosystem-ի ստեղծելու գաղափարը երբ կպավ վիդեոներին ու հիմա ինչ use case ունի, էլի ինչքանով է ինքը տարածված։ Ասեմ, 17-18 թվականներին արդեն մեր մոտ գնալով պլատֆորմը շատ զարգացել էր, օրեկան գրանցումների քանակը 10,000-ը անցնում էր, իսկ ընդհանուր user-ների քանակը 3-4 միլիոն էր հասել։ Դա հսկական բազա, հսկական բազա, որը գնալով ավելանում էր։ Ու նայելով ընդհանրապես բաժանորդագրության թվերին, կա churn rate հասկացություն, այսինքն բաժանորդագրվողների քանի տոկոսն է շարնակում մնալ որպես ակտիվ բաժանորդ ու քանի տոկոսն է դադարում բաժանորդագրությունը։ Քանի որ սերվիսը առաջնային օգտագործման չէր, այլ secondary need էր, մեր մոտ churn rate-ը բավականին բարձր էր 17-18 թվականներին։ Քանի որ մարդիկ գալիս էին, բաժանորդագրվում էին մի քանի ամսով, 2-3 ամսով, ստեղծում էին իրենց ողջ տարվա, ասենք, վիդեոները իրենց ընկերության ու cancel էին անում, չեղարկում էին բաժանորդագրությունը, գնում էին մի տարի հետո նորից, երբ որ վիդեոյի կարիք էին լինում, վերադառնում էր։ Իմ գլխավոր նպատակը ստեղ այդ churn rate-ը իջեցնելն էր, քանի որ ինքը շատ կարևոր է առողջ ընկերություն ունենալու համար, որովհետև դա քո անկախությունն է, անկախությունն է, երբ որ դու ունես վճարունակ հաճախորդներ, ովքեր ամեն ամիս պատրաստ են վճարել քեզ ու դու ֆինանսական մուտքեր ապահովես դեպի ընկերություն։ Առաջի գաղափարը, որ churn rate-ը իջեցնենք, դա այն էր, որ մենք դա լինենք ոչ թե վիդեո արտադրության պլատֆորմ, այլ ամբողջական բրենդինգ պլատֆորմ։ Այսինքն, եթե մարդը գա նույն բաժանորդագրության գնով, երբ որ վիդեո է սարքում, ստանա վեբկայք, օրինակի համար անվճար օգտագործի այդ վեբկայք ունենալու հնարավորությունը, ստանա լոգոներ, ստանա գրաֆիկաներ իր SMM-ի համար, ստանա ամբողջական բրենդինգ պլատֆորմ, որտեղ կարող է A to Z սկսի լոգո ստեղծումով, հետո պրոմո վիդեոների ստեղծումով, գրաֆիկաների ու ամենավերջում կայք։ Դա գաղափարն էր ու մոտ 1.5-2 տարի դեվելոփ արեցինք, թե լոգո մեյքերը, թե վեբսայթ մեյքերը, հավելյալ թիմերով, ու ինքը նկատելի արդյունք ունեցավ churn rate-ի իջեցման համար։ Այսինքն ինքը երկարաժամկետ լուծում էր, որպեսզի չեղարկումների քանակը գնալով քչանա Render Forest-ում, ու պատկերացրա, դա հաջողության հասավ։ Դեռ churn rate-ը մենք շատ նվազեցնելու տեղ ունենք ու աշխատում ենք այդ ուղղությամբ, քանի որ ես կարծում եմ, որ նույն graphic maker-ը, որը նոր product է ու դեռ մի տարիա չկա, որ live-ա, ինքը շատ մեծ հնարավորություններ ունի աճելու։ Քանի որ մեր մոտ նորից ամեն ինչ սահմանափակ է, բայց մենք տալիս ենք այն որակը, երբ որ դու social media-ում share անելուց վստահ կլինես, որ share-ես անում content, որը իրոք ունի շատ բարձր design չափորոշիչներ։ Այդ էր ընդհանուր պատճառը, թե ինչի մենք որոշեցինք շարժվենք ոչ թե մի product ունենալու ճանապարհով, այլ մի քանի։ Ու դա հավատացեք օգնում է, որ դու կարողանաս բիզնեսը ավելի առողջացնես։ Այդ զուտ խորհուրդ ինձանից, եթե ինչ-որ մեկը բիզնես անում, դա լրիվ ոքի է, ձեր թիրախային աուդիտորիան ավելին լայնել ու ձեր ոնց որ ոլորտը մի փոքր վերափոխել ու մտնել այլ ոլորտ, որտեղ կլինեն այնպիսի հաճախորդներ, ովքեր պատրաստ են արդեն ամեն ամիս ձեզ գումար տալ, օրինակ համար։ Շատ թույն է, ես իրականում նու դրա կորդինալ հակառակ կարծիքներ եմ լսել, օրերս տենց մի քննարկում ունենք, որտեղ որ կրեատիվ agency ներկայացուցիչ էր ու ասեց, որ մոտալապես խոսակցությունը սենց էր, որ ասեց, բանը, լավ դե Render Forest-ի մոկափները շատ ձեզկի մակարդակով են, ու իմ հակափաստարկը այն էր դրա հետ կապված, որ ասում, օքեյ, դու ինձ մոկափ որքան ժամանակում կտաս, ես գստամ լոգո,
դու ինձ տաս տարբեր product-ների, ասենք, սուրճի բաժակի վրա, համակարգչի էկրանի վրա, հա, ասենք, mock-up մի հատ, design concept, ինչքան ժամանակում կտաս, ասես, դե գոնե մի երկու օր, ասես, ես էդի կարում եմ ստանամ, լավագույն ենց, վատագույն դեպքում 10 րոպեում, 10 րոպե այն դեպքում, երբ որ ես հնարավոր բոլոր մոկափների սցենարներով կամ ասենք տարբերակներով դիտարկեմ։ Իսկ իմ համար շատ կարևոր է, որպեսզի ես օրինակ հենց հիմա, օրինակ իմ պատվիրատուին ներկայացնեմ արագ մոկափ, թե իր լոգոն կամ իր դիզայնը ինչ տեսք ունենա ինչ product-ների վրա։ Ու այդ հարցը շատ արագ փակում է, օրինակ Render Forest-ը։ Նույնը սայթի հետ կապված, իրականում հիշում ես, ես ժամանակին սայթի նախկին բիլդերը, նախկին վերսիան, տենց վիդեո ռիվյու էի արել, եթե չեմ սխալվում, մեր Smartology բանում այդ վիդեոն պետք է մինչև հիմա մնացած լինի YouTube channel-ում, երբ որ թեման հենց տենց էր, էլի, որ թազա հեծանիվ հորինել պետք չի, կոնտենտը հենց տենց էր, էլի, եթե արդեն հորինած կա ու սարքել են ու կպցրել են ու աշխատում է, ինչի չօգտվել դրանից։ Ինչ որ ես կողմնակից եմ արագ լուծումներին, իհարկե նաև պետքա դիտարկել գին որակ հարաբերակցության մեջ, եթե մենք տենց ասենք շատ մեծ ու հարուստ կամպանիա ենք, ոչինչ, լոգոյի համար կարանք մի $10,000 տակ էլի, բայց եթե փոքր, չգիտեմ, ինչ որ խանութա տորթեղենի ու իր համար պետք է շատ արագ վիդեո ներկայացնի կամ explainer վիդեո, տենց ինձ թվում է Render Forest-ը հետաքրքիր լուծում է, էլի։ Մի հարց, 3D արթերով, 3D կերպարներով վիդեոները հատկապես սցենարներով, երբ որ դու առաջարկում ես սցենար եւ համակարգը իրան սցենարա տալիս, հա, որովհետեւ եթե չեմ սխալվում, հիմա Render Forest-ի այդ սցենարների կերտելու տակ աշխատում է նաեւ որոշակի ինչ որ համակարգ, հա, AI։ Կուզեմ մի քիչ դրա մասին ասես, որովհետեւ իմ կարծիքով ինքը շատ հետաքրքիր լուծում է։ Ասեմ, իհարկե, նախ միս product-ների մասով, իրանք նոր են ու զարգանում են, ցանկացած նոր բան ունի շատ զարգացման կարիք ու ժամանակի ընթացքում ինքը կհասնի մի որակական չափայիշների, որը կբավարարի շատ շատերին, հետո էլ շուկայի հաճախորդների 99%-ը ցանկանում է շատ ցածր գին վճարել ամեն ինչի համար, այն մի % նաով գնում է design agency-ի մոտ կամ պատրաստ ավելի շատ գումար տա, քանի որ բիզնեսների 99%-ը փոքր են, ու մեր ոնց որ թիրախային աուդիտորիայի մեջ հենց այդ փոքր բիզնեսներն են, իրանք են գալիս մեր մոտ, քանի որ իրանք ուզում են քիչ գումարով ստանան արդյունք, որը արագ լինում, ավտոմատացված ու կարա իրենց զարգացմանը օգնի։ Վիդեոյի ստեղծման մասով, այդ գաղափարը առաջացավ, երբ որ մարդիկ նկատում էին, օգտագործում էին մեր template-ները հիմնականում բացատրողական անիմացիաներ ստեղծելու համար։ Մեր 3D Explainer Toolkit-ը, եթե նկատել եք, ինքը ամենահայտնի template-ներից մեկն է Render Forest-ում, ու այս պայդրությամբ, եթե չեմ սխալվում, ընդհանուր այդ template-ը մենակ export-ա եղել մոտ 2.8 միլիոն անգամ, այսինքն մոտ 2.8 միլիոն անգամ վիդեո են սարքել այդ 3D Explainer Toolkit-ով, իրավիճակը բավականին մեծ թիմ աշխատել ու 2-3 տարուց ավել, ինքը շատ մենուալ ու custom ստեղծվել է, ունի 1000-ից ավել տեսարան, իսկ երբ որ դու ունես այդքան շատ տեսարան, մարդու առաջ խնդիր է ծագում, ոնց սցենարը արագ ու էֆեկտիվ կառուցի, եթե այդքան շատ տեսարաններ կա այս template-ի մեջ, ու որոշեցինք AI որոշակյուրը ներդնել մեխանիկական ուսուցում, որը կարող է ստեղծել սցենարների հիման վրա վիդեոներ experimental տարբերակով, դա իրականացվել է համատեղ FarmTech-ի հետ, քանի որ մենք չունենք մեխանիկական ուսուցման զբաղվող մասնագետ, ու երբ որ implement արեցինք առաջին մոդուլը, մենք տվեցինք համակարգին, որ ինքը սկսի սովորել, ու պատկերացրեք, մարդիկ սցենարով վիդեոներ էին սարքում, հետո այդ սցենարները improve էին անում, այսինքն այն տեսանը, որը մենք էինք դնում, փոխում էին, ուրիշ էին դնում, որքան շատ էր փոփոխություններ տեղի ունենում, այդքան համակարգը ավելի է կորանում,
ու արդեն մի կես տարի հետո երբ որ սցենար էի փաստանում, շատ ռելևանտ ու անսպասելի տեսանաններ էր դրվում, որը իրոք բռնում ուտրամաբանորեն կապ կա, ոչ թե քիվորդներով կապ այդ ամենի միջև։ Այդտեղից հասկացանք, որ ինքը լավ մոդուլ է ու մինչև հիմա ակտիվ օգտագործվում է։ Այդ այն մոդուլն է մեքենայական ուսուցումը, որը ներդրված է Render Forest-ում ու դեռ վիդեոներով միայն, բայց հույս ունեմ մյուս product-ներն էլ կամաց-կամաց գաղափարներ կան, որպեսզի ներդնենք ու փորձենք օգնենք հեշտացնենք մարդկանց process-ները։ Եթե հնում առանց այդ մոդուլի մարդը այդ վիդեոն կհավաքեր 20-30 րոպեում, հիմա դու ուղղակի սցենարը փաստանում, քեզ կմնա մի րոպեում մենակ լոգոները փոխել ու արագ նայել տեսանները ոնց է շարվել։ Այսինքն գլխավոր նպատակը ամեն ինչում ինչ անում ենք, օգնել խնայել ժամանակ։ Դրա համար են մեր մոտ գալիս, քանի որ հաճախորդները ուզում են շատ կարճ ժամանակում, ժամանակը շատ թանկ է, ստանան ինչ որ բան, որը բացատրում է իրենց իդեան։ Ու քիչ թե շատ էքսպորտի թվեր ասում են, որ հաջողվում է։ Դա, չէ, 28 միլիոնը լուրջ թիվ է, էլի, այնտեղ որ ընդհանուր նայում ես, ինչ է հնարավոր անել, 28 միլիոն հատ վիդեո կա, որը ինչ որ մեկին բացատրում է ինչ որ մի բան։ Մի սենս հարց, Նարեկ ջան, Render Forest-ի ստաֆի աշխատակազմի, որտեղ ես գիտեմ լիքը ուսանողներ հիմա մեզ կնայեն, հետագայում կնայեն այս տեսանյութը, որը որ մնալու է մեր էջում, հա, իրանք ընդհանրապես ինչ խորհուրդ կտաս, իրանք ինչի վրա ուշադրություն դարձնեն եւ ի վերջո Render Forest-ը որպես գործատու օրինակ ուսանողների համար ինչ անում, ինչ հնարավորություններ կան, ոնց դիմեն, ճիշտ է, դա մի քիչ HR գործ է, բայց որպես առաջի դեմքից մարդիկ կուզեն, չէ, այդ բանը ոնց որ ասած վալիդացիան ստանան, էլի, process-ների, որ այո, իրանք ճիշտ ուղու վրա են, իրանք մաթեմ են սովորում, իրանք, չգիտեմ, ասենք արհեստական բանականության վրա են գնում եւ այլն եւ այլն, կամ չգիտեմ, ասենք video editing կամ coding, ինչ պետք անեն, ինչ խորհուրդ կտաս ու ոնց են որպես Render Forest-ին որպես գործատու ինչ փուլեր կա, ոնց են կպնում, էլի ձեզ։ Իհարկե, փորձեմ մի քիչ պատմեմ։ Նախ մենք որպես IT ընկերություն, իրականում IT staff-ը բավական քիչ է տոկոսային առումով։ 35% մոտավորապես։ Քանի որ մենք բաժանված ենք մի քանի բաժինների։ Այդ բաժիններից են design բաժինը, designer-ներ, animation-ի բաժինը, animator-ներ, marketing բաժինը, marketolog-ներ ու հետևաբար ամենակարևոր բաժիններից մեկը IT-ն ու ամենամեծ է սպայզրությամբ։ Այս 4 բաժինների միասնական աշխատանքի շնորհիվ է, որ պլատֆորմը շարունակում է զարգանա ու առաջ գնա։ Ամեն բաժին ունի իր ոնց որ քաղաքականությունը։ Օրինակ դիզայներների բաժնում մենք բարբերաբար ման ենք գալիս ու փորձում ենք գտնել տաղանդավոր ուսանողների, ովքեր պատրաստ են գան մեր մոտ սովորեն, զարգանան, առաջ գնան։ Այդ հնարավորությունները հիմնականում կայքի կարիերայի բաժնում է դրվում ու ման են գալիս թե ինտերն, թե պատրաստի մասնագետ։ Վերջերս հույսներս պատրաստի մասնագետ գտնելուց մի քիչ կտրել ենք, այնու շատ-շատ դժվար է արդեն։ Ավելի լավ է ինտերնշիպը զարգացնել ու դա նաև որակա փոխում ողջ շուկայում։ Թե դիզայն բաժնում, թե դեվելոպերների բաժնում, թե անիմատորների մոտ, բոլոր բաժիններում էլ կան այդպես հնարավորություններ։ Ուղղակի պետք է հետևել renderforest.com/careers edge-ում ու դիմել։ Ինչի՞ չէ, սա տալիս է ամենակարևորը փորձ հավաքելու հնարավորություն ու ավելի փորձով մասնագետների հետ շփվելու հնարավորություն, երբ որ դու կարողանում ես աշխատել ու շփվել այնպիսի մասնագետների հետ, ովքեր ռեալ ինչ որ թույն դիզայն են սարքում, թույն կոդ են գրում, դա քեզ ավելի է մոտիվացնում, որ դու շատ արագ գնաս վերև ու դառնաս այդպիսի մասնագետներից մեկը։ Այդ հնարավորությունները եղել է միշտ ու կա։ Ուղղակի ժամանակ առ ժամանակ պետք է դիտել հայտարարությունները ու ուղարկել CV hr@renderforest.com help posting։ Եթե internship-ի համար եք գնում, ուղղակի գրեք subject-ում, որ սա internship-ի համար է։ Այդ նշեմ, որ ով է լինում, մոտ 300 CV-ը գալիս Render Forest-ի HR mail-ին։ Մեր HR-ը փորձում է բոլոր նամակներին պատասխանի, բայց մեզանից շատ դեպքերում նեղանում են, մեզ ինչի չեն կանչում։ Պատկերացրեք, մեր շենքում ֆիզիկապես անհնար է այդքան handle անել։
Ճիշտ ամենք մտածում ենք հետագա ընդլայնումների մասին, բայց դիմումները ու դիմումների քանակը հնարավորություն չի տալիս, որ շատ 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 լավ ուսանողների կանչես։ HR-ը ստիպված ընտրություն է կատարում շատ լավ դիմորդների միջև, քանի որ ֆիզիկապես տեղի մոտերտեղի խնդիր ունենք, որը մենք հույս ունենք լուծել մոտ ապագայում։ Թույն ֆանտաստիկ, իրականում դա էլ է շատ հետաքրքիր, որովհետև եթե չեմ սխալվում, Render Forest-ային եզակի կամպանիաներից է, ստարտափներից համաշխարհային, ով որ Հայաստանում ինքը իր շենքը զրոյից հիմնեցիկ չէ, եթե չեմ սխալվում, շենքը զրոյից է սարքվել։ Շենքը, այո, սարքվել է մոտ 18 ամսվա ընթացքում, մենք այդ ժամանակ բիզնես կենտրոններում էինք, փորձում էինք տեղավորվենք, մինչև շենքը պատրաստ կլիներ։ 2018-ի կես սկսեցինք, 18-ի սկիզբ սկսեցինք շինարարությունը, 19-ի կես կարելի ասել տեղափոխվեցինք, ինքը շատ էքստրեմալ կարճ այս ժամանակում է կառուցվել։ Շենքը նախատեսված է 100 աշխատակցի համար, մենք արդեն մի քիչ սկսում ենք չերիքել, պլանավորում ենք հետագա ընդլայնում, բայց մոտակայքում, հավանաբար, հավանաբար մոտակայքում։ Ես ուզում եմ տենց շենքից, տարածքից տենց շատ սահուն անցում կատարենք նաև շենքի տարածքում, շենքի դիմացի հատվածում տեղի ունեցող պրոցեսներին, մասնավորապես reinvent-ին, միջոցառում, որը որ, չգիտեմ, ամեն տարի երբ որ անցկացվում է, իր կոմունիկացիայով, իր մասնակիցների թիվով ինքը իր ռեկորդը անցնում ամեն հաջորդ անգամը, այդ առումով շատ ուրախ եմ ու կուզեմ մի քիչ ասես իդեայի մասին, որտեղից ծնվեց այդ իդեան, միջոցառում անցկացնելու եւ այդ միջոցառման զարգացման մասին, հա, որտեղ, չգիտեմ, ենթադրելիա, որ ինքը արդեն դառնում է միջազգային ինչ-որ բան։ Ասեմ ձեզ, գաղափարը դեռ 2018 թվականին մոտը սկսվեց, երբ որ զգացինք, որ կրթության ոլորտում շատ անելիքներ կա։ Ոնց ենք մենք դա չափում։ Ոնց է ես դա չափում։ Ամենահեշտ տարբերակը չափես, թե ինչ որակի կրթություն ա տիրում տվյալ բանի երկրում, ընդհանուր անալիզ անես CV-ների որակը։ Ու մեր խնդիրը այդ էր, շատ դիմորդներ կային ու քեզ ոնց որ քո առջև մեծ data էր բացվում, հնարավորություն էր բացվում հասկանալ, թե ինչ փոփոխությունների կարիք ունի ընդհանուր երկիրը։ Ու եկանք մի եզրահանգման, որ ընդհանրապես պետք են կոնֆերանսներ, որտեղ ոլորտի օրինակ կայացած մասնագետները, ովքեր իրենց սեգմենտում հաջողության են հասել, կկիսվեն իրենց թանկարժեք ժամանակով, որ կարողանան շատ ուսանողների կամ ոլորտ մտնող ցանկացողների խորհուրդներ տան, ուղղություն տան, որպեսզի կարողանա կրթության ոլորտը մի փոքր զարգանա։ Քանի որ մենք դեռ չունենք ինստիտուցիոնալ շատ ուժեղ կառույցներ, դա ոնց որ փոքր խթան էր, որ մարդկանց մեջ առաջանա մոտիվացիա ու մոտիվացվեն, գնան ինքնակրթվեն, զարգանան, քանի որ սփիքերների մեծ մասը, որ իրենք խոսում են ու լսում են, մեծ մասը ինքնակրթությամբ է զարգացել ու առաջ գնացել։ Կրթությունը շատ կարևոր է, բայց երբ որ հասանելիություն չկա առաջադեմ կրթության, ստիպված ինքնակրթվում ես։ Ու տեղից առաջացավ reinvent-ի գաղափարը 2019-ին մոտ 800 մասնակից ունեցանք, եթե ճիշտ եմ հիշում, 20 թվականին COVID-ի պատճառով չեղավ, իսկ այս տարի 1400-1500 հոգի եկել էր ու զուտ տարածքի մեծ խնդիրներ ունեցանք։ Մեր մոտ գրանցվել էր, որ գար 3000 մասնակից, բայց մենք ֆիզիկապես չենք կարող հենդլանենք ու ձեռքով ֆիլտրել ենք 1500-ն ամենալավ ուսանողներին ու ոլորտի մասնագետներին, ովքեր ուզում են գան, շատ փորձ հավաքեն ու գիտելիք հավաքեն։ Այդ նաև մեր համար մեսիջ էր, որ մյուս տարիներին տարածքը պետք է փոխվի, եթե ցանկանում ենք նույն ֆորմատով շարունակենք։ Բայց բացի reinvent-ից մենք երկարաժամկետ լուծումը ենք հիմա անում, ցանկանում ենք մեր ներդրումն ունենալ կրթության զարգացման մեջ, որը շատ երկար ու ժամանակատար process է,
մենք էլ որոշ ոնց որ մեր ուժերի կարողության չափով ցանկանում ենք օգնել թե մյուս ընկերություններին, թե կրթական հաստատություններին, կրթությունը բերենք ինչ որ ավելի որակյալ մակարդակի վրա, բայց դա շատ բարդ ժամանակատար ու երկար խոսակցություն, դժվար հասցնենք։ Այո, օրինակ վերջերս, եթե չեմ սխալվում, CRISPR-ը Երևանի պետական համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետում հենց վերցրեցին լաբորատորիա, կառավարեցին, որը որ մաթեմատիկական մեխանիկական ուսուցման լաբորատորիա էր, որը որ սկսելու է աշխատել ու հենց այդ մասնագիտացմամբ մարդկանց ձևավորել, էլի շատ հետաքրքիր թեմա է ուղղություն, որի արդյունքները երևի էլի կտեսնենք ոչ մոտակա մի տարում կամ երկու տարում, ինք 5-10 տարի ունեցող տենց ավելի երկարաժամկետ, ըստ որ չգիտեմ իմ կարծիքով հենց Հայաստանի ոնց որ զարգացման հաջորդ էտապը ակամայից ընկելա հենց ձեր նման ստարտափերի, ցենց հայրենասեր մարդկանց վրա, որ պետքա ցենց երևի հետևներից որպես պարավոս, որպես ցենց շոքեքաշ քաշելով տանեն առաջ, էլի դրա համար այդ տեսանկյունից կարծում եմ, որ շատ մեծ բան է կանում։ Եվ էլի մկրտությունից ելնելով, ցենց էլի լոգիկայով հարցնա Արարատ բոքսը, ոնց ծնվեց Արարատ բոքսը, այդ իդեան երբ է կավ, էլի նո մոտարապես պատկերացնում եմ, որ Render Forest-ի առաջխաղացման ժամանակ մարքեթինգային գիտելիքներ էին կուտակվել, որոնք որ բերում էին ինչ որ հիպոթեզներ, որ օրինակ ամսական վճարման, բաժանորդական բաժանորդային վճարման մոդելինգը աշխարհում դառնալու է ինչ որ պայից հետո դոմինանտ, ու տենց այդ գիտելիքները ինչ որ տեստավորելու ու իրան որպես product դառնալու կարիք կար, ենթադրում եմ տեղից է սկսվել, այդ core-ը տեղից է եղել, էլի։ Իրականում գաղափարը ընդդեմից սկսվեց, երբ որ բոլորը շրջապատի շատ մարդիկ ասում են, դե IT ոլորտը զարգացած է, IT-ից դուրս, օրինակ ծառայությունների ոլորտում, սերվիսի ոլորտում մրցակցությունը ավելի այլ կերպ հնարավոր է։ Պրինցիպի է կնգել։ Ցածր ստեղծել մի բիզնես, որը կարող է հաջողության հասնի։ Իսկ ես կարծում եմ, որ ինովացիոն գաղափարներ կարող լինեն ցանկացած տեղ։ Եվի 20 թվականի ապրիլ-մայիս ամիսներն էր, ու COVID-ի ոնց որ ժամանակ գաղափարը ստեղծվեց ու որոշվեց ստեղծել բիզնես մոդել, որը քանել IT չի, նույնիսկ պատրաստի թուլեր օգտագործեցինք, web, նույն Shopify-ը ինքը։ Ամբողջովին կարելի ասել մոտ կես տարով շեղվել է ես պրոյեկտից Render Forest-ից դեպի Arad Box, որտեղ նաև ինձ ահագին բաներ սովորեցի, որ անհնար է միաժամանակ կենտրոնանալ երկու տեսակի բիզնեսի վրա։ Ես օրինակ ես պայդրությամբ ամբողջովին հետ եմ վերադարձել Render Forest, իսկ Arad Box-ով զբաղվում եմ Արեմը, քանի որ եթե ուզում ես բիզնես իրոք հաջողության հասցնես, դու պետք է մի տեղ կենտրոնանաս։ Կենտրոնացում երկու տեղ, երկուսն էլ ուժելու են։ Այդ մի դաս էր, որը ես սովորեցի։ Arad Box-ը թողարկվեց հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, ու պատկերացրեք, ինքը կամաց աճեց, եթե չեմ սխալվում, այս պայդրությամբ արդեն 30,000 տուփ ուղարկվել է, մոտ 60 տոննա սնունդ է անում, դա։ Ու պատրաստվում են լաունչ անել Beauty Box-ը, այսինքն հայկական արտադրողներից կոսմետիկան ու subscription-ով, եւ իրենց օֆիսը հետ չի, հեռու չի մեզնից։ Այժմ գործել է Render Forest-ի շենքում, այժմ կողքի մի 100 մետրի մետր հեռավորության վրա գտնվող շենքում է։ Իրենց staff-ն է մոտ 10 հոգի, 10 հոգանոց staff։ Render-ը չափնած չեն, բայց մեծանալու պոտենցիալը կա։ Կան ընկերություններ, ովքեր զարգանում են ու գնում են առաջ։ Սա միայն այն բանն է, որ ցանկացած գաղափար, որը ունիկալ է, կարող հաջողության հասնել ցանկացած երկրում։ Այսինքն պետք է մենակ իրագործես ու գտնես այդ շուկայի բացը, ու փորձես այդ բացը լրացնել ինչ-որ լուծումով, որը դեռ չեն անում ոչ մեկ։
ու հավատացեք հաջողության կհասնես։ Այո, իրականում դրա մասին տենց նույն տարբեր ինչ որ ստարտափ ակսելերատորներում ես դրա մասին եմ ասում, որ պետքա գտնել այդ uniqueness-ը, պետքա գտնել այդ ունիկալությունը, հենց այդ ունիկալության վրա շեշտադրություն անել ու գնալ առաջ, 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 որովհետև դու հավատում ես այդ իդեային ու շատ կարևոր է, որ դա ամբողջ հոգով իմպլեմենտացնես, էլի բառից բուն իմաստով, ու այդ մասով իսկապես չգիտեմ, իմ համար շատ օրինակելի օրինակելի օրինակա, քո օրինակը, երբ որ դու ամբողջով ինտենց հավատում ես իդեային ու վապրիկի այդ ամեն ինչին, հոսքին ինտենց գնում ես առաջ, իրականում շատ շատ թույն է։ Նոր խոսում եմ ու մի բան էլ հիշեցի, որ reinvent-ի ժամանակ ես հիշում եմ, որ reinvent-ի առաջի գաղափարների նո խոսալու ընթացքում ասացիր, որ սենց իդեա ունեմ, եթե չեմ սխալվում, բաններ Brian Tracy-ի միջոցառումներ, որ ես դու Ռոմանը խոսում էինք միջանցքում, չէ՞, այնտեղ ճաշարանում կանգնած, դու ասացիր, սենց իդեա ունեմ, բա ես էլ ասացի, հա, օքեյ, ես էլ կգամ սպիկեր, հետո մի ամիս հետո զանգեցիր, ասացիր, գալիս ես, չէ՞, սպիկեր, ասացի, հա։ Նոր ուղակի հիշեցի, էլի թե չեն ժամանակ կասի։ Ահա, եւ մեկ էլ ուզում եմ քեզնից, քանի որ ոնց որ այս հայկական digital sense ոնց որ ասած startup ecosystem-ի մեջ ես, ինչ որ հատկապես տարբեր ինչ որ միջոցառումների, акселераторների, ինչ գիտեմ, ժուրի ես եւ այլն եւ այլն, ժամանակ առ ժամանակ, էլ ինչքան թույլ է տալիս ժամանակը, կուզեմ, որ քո կարծիքն ասես Հայաստանում digital-ի մասին, startup-ի մակարդակով, հա, որ այսօր ինչ փուլում են գտնվում եւ քո դիտարկումները, էլի օրինակ մեզ ինչ է պակասում այդ startup nation դառնալու համար, հա, մեզ ինչ կարևոր գործիք կամ ինչ է մեզ պետք անել, էլի, որպեսի այդ Silicon Valley-ի փոխարեն լինենք այդ Silicon Valley-ի գորի, հա, այտենց։ Եկանում պատկերացրա IT ոլորտում զուտ հենց developer-ներ մանկալը գտնելը, հիմա ընդունված է, որ բարդ է, չէ՞, ընդունված է, որ շատ բարդ է, մի քանի անգամ ավելի բարդ է գտնել թվային մարքեթինգի մասին գտնել։ Նրանք կան, բայց շատ շատ քիչ են, ու սա մի մեսեջ է, որ ոլորտում այս մասում պետքա լուրջ կրթական բարեփոխումներ։ Կան կրթական հաստատություններ, ովքեր թողարկում են մասնագետներ, բայց շուկան ավելի շատ է մասնագետ ուզում, քան այդ մասնագետները պատրաստվում են, ու դրա համար մի շուկայում քաղց է, ոնց որ թվային մարքեթինգի մասնագետների քաղց։ Իսկ ստուդիաները, կրթական հաստատությունները capacity չունեն, որ միանգամից 1000 ուսանող բաս թողեն կամ 100-ավոր ուսանողներ։ Իսկ IT ընկերությունները չեն հագնում ու ասպար մասնագետներ են ուզում։ Ու այդ է պատճառը, որ իմ կարծիքով կա բաց, կրթության բաց, նա ու եթե այդ կրթության բացը լուծվի մեծ մասշտաբներով, ինքը կարող է շատ հեղափոխի շուկան։ Քանի որ ես շատ եմ հանդիպել IT թիմեր, փոքր ստարտափներ, ովքեր որոնց հիմքում developer-ներ են կանգնած ու գաղափարները իրոք շատ լավն են լինում, բայց իրենք իրենց հետ չունեն կամ չեն գտնում ինչ-որ co-founder-ներ, partner-ներ, ով ունի marketing background։ Դա շատ դժվար է մեր երկրում։ Ու marketing ասվածը ես նկատի չունեմ content կամ նկատի չունեմ որևէ SMM։ Ընդհանուր marketing-ի մասնագետներ, ովքեր գաղափար ունեն թե SEO-ից, թե content-ից, թե զուտ business development-ից, շատ-շատ քիչ են, տասնյակ կամ 100-ավոր լավագույն դեպքում։ Այդ է պատճառը, որ մի քիչ դժվար է մեր մոտ դեռ այդ ոլորտի զարգացումը։ Իսկ դրսի ընկերությունները, որ գալիս են, հիմնականում մարքեթինգային ռազմավարություններ կայացնող բաժինները Հայաստանում չեն գտնվում։ Գտնվում են Սան Ֆրանցիսկոյում կամ այլ երկրներում։ Մենք պետք է մշակույթ փոխենք, այսինքն հարց տանք մեզ, ինչի է այս բաժինը Սան Ֆրանցիսկոյում, միգուցե այդ ընկերությունները չեն կարողանում մասնագետ գտնել։ Ու երբ որ
խորը մտածում ես այս ամենի շուրջ, հասկանում ես, որ ամեն ինչի հիմքը պետք է առաջադեմ կրթություն լինի, որ կարող է ծավալ տա ու մարդականակ տա, դա հուսանք կլինի մոտ ապագայում։ Եթե դա լինի, ես հավատում եմ, որ կստեղծվեն նաև շատ-շատ ստարտափներ, ոնց որ մենք, ովքեր կդառնան, ասենք, խոշոր հարկատուններ ու կօգնեն տնտեսությունը ավելի ամուր կանգնել։ Ի դեպ, այդ պահը ֆիքսենք, որ Render Forest-ը ինքը Հայաստանի խոշոր հարկատունների մեջ է ու դրսից մարդիկ փող են տալիս, իսկ Render Forest-ը փողը բերում է Հայաստան, հա, տենց կամպանիաներ կան, որոնք եզակի կամպանիաներ են, հա, տենց որ այդ մոդելինգով են աշխատում։ Ընդհանուր առմամբ կրթության հետ կապված համաձայն եմ, մի քիչ չեմ համաձայնվի, սենց ասեմ, էլի մարքեթոլոգների հետ կապված մենք մի խնդիր ունենք, այդ խնդիրը Հայաստանի շուկայի մասին է, որովհետև Հայաստանում հասարակ բան ասեմ, հա, Հայաստանում կան շատ մարքեթոլոգներ, ովքեր որ պրոստը տուպը Google-ի գովազդեն միացնում, օրինակ իրանց ողջ գիտակցական կյանքում միացրել են $1000 Google-ի գովազդ, մարքեթոլոգներ կան, ովքեր միացրել են $10,000 գովազդ, մարքեթոլոգներ կան, օրինակ, $500,000 գովազդ, եւ մատերի վրա հաշվածներ կան, ու մոտ այդ գովազդի բյուջեն միլիոնից անցնում է։ Երբ որ մենք կունենանք այնքան մասնագետ, որ չկարողանանք ձեռքերի վրա հաշվենք, ովքեր որ միացրել են $1,000,000 գովազդ, այ այդ մարդիկ չեմպիոններն են, որովհետև իրանք այն 10,000 ժամի էֆեկտն աշխատում է, եթե իրանք 10,000 ժամ նույն բանն են արել, իրանք պետք է առնվազն դեվիլ լինեն, որ ոչ մի բան չկարողանան անել։ Բայց եթե այդքան գումար այնքան շատ փորձ, հա, միանշանակ այդ տեսանկյունից իմ կարծիքով նաև շուկայի փոքրությունն է մի քիչ խանգարում հենց մարքեթոլոգներին մի քիչ ավելի դինամիկ աճելու, բայց վստահեցնում եմ այն մարդով, որ ցանկություն ունի, հաստատ ինքը ելքերը գտնում է, էլի։ Հենց որ, հա, կիսում եմ այդ գաղափարը, որ ինստիտուցիոնալ մակարդակի գիտելիքի պակաս ունենք մենք Հայաստանում։ Տենց, եւ մի հատ էլ վերջին հարց, Նարեկ ջան, խոսքը վերաբերվում է, տես, օրինակ Render Forest-ը ինքը տենց լավ ստարտափ է եւ այլն եւ այլն, ինքը հայկական այդ ստարտափ էկոսիստեմայի վրա կա։ Ես ուզում եմ նաև քո կարծիքը, օրինակ, եթե այս վերջերս աչքս ընկավ, որ Render Forest-ը ունի, օրինակ, նաև ճապոներեն թե չիներեն տարբերակ, չէ՞, կայքի ճապոներեն, ճապոներեն տարբերակ, հա, ինքը տենց մի քանի լեզուներով, տասնյակի հասնող լեզուներով տարբերակներ ունի, այ օրինակ ինչ ես կարծում, օրինակ, սենց նմանատիպ բրենդերը, բիզնեսները, ստարտափերը Հայաստանին գլոբալ ինչ են տալիս աշխարհի մակարդակով, էլի, օրինակ, ասենք, ինչի համար ճապոնացին պետքա ֆիքսի, որ Render Forest-ը հայկական է, կամ ընդհանրապես Render Forest-ի Render Forest-ին որպես user օգտագործելուց հետո իրան ինչ է տալիս էտի, կամ Հայաստանին ինչ է տալիս, որ Render Forest-ը հայկական է, էլի, մի քիչ գլոբալոտ հարց եմ տալիս, բայց կարծում եմ այդ հարցի պատասխանը հենց դու ունես, էլի։ Իմ կարծիքով հաճախորդը, կլինի դա ճապոնացի հաճախորդը, թե ամերիկացի հաճախորդը, ինքը չի ընդրում ու ման գալիս ծառայությունը հիմնվելով, թե որտեղ գտնվում ծառայության, օրինակ, headquarters-ը։ Շատ ամերիկացիներ թքած ունեն, օրինակ, այդ ծառայությունը գտնվում է, օրինակ, Աֆրիկայում, Հայաստանում, Եվրոպայում, թե հենց ԱՄՆ-ում։ Շատերը չեն նայում, ու մենք մեր կոնտակտ էջում հպարտորեն գրել ենք, որ մենք մի ընկերություն ենք, ով աշխատում ու ստեղծվել է Հայաստանի Հանրապետությունում։ Պատկերացրա, ինչի եմ ասում, որ շատերին դա չի հուզում, որովհետև Թուրքիան, օրինակի համար, մեր մոտ top 10 վաճառք ապահովող երկրներից մեկն է։ Մենք նույնիսկ վաճառքներ ունենք, ամեն ամիս մենք վաճառքներ ունենք Ադրբեջանից։ Այդ մարդիկ չգիտեն, որ իրենք գնում են հայկական սերվիս։ Իմանա ինչ էին առնի երևի թե, բայց այդ ինչ է ասում, որ իրանց ԱԱՑ-ն կտուգաներ, չէ՞։ Դա ասում է, որ մարդիկ, մարդկանց մեծ մասը do not care, թքած ունի, թե որ երկրում է գտնվում այդ ծառայությունը, եթե դու տալիս ես
մրցունակ ու վորակյալ ծառայություններ, ու շատ վորակյալ ծառայություններ, որ մարդը պատրաստ է մրցակցին ու քեզ համեմատելով ընտրի քեզ, ուրեմն դու տալիս ես բարձր որակի ծառայություններ համաշխարհային շուկայում։ Եթե քեզ են ընտրել, ուրեմն հաճախորդը քեզնից լավին չի գտել, ով տվել է քեզնից իմ որակ հարաբերակցություն, դրա համար եկել է կոմոդ։ Այս պայդրությամբ արդեն համարյա թե 15 միլիոն user ունենք, որից 3 միլիոնը Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այսինքն ԱՄՆ բնակչության համարյա 1%-ին հասել ենք, փոքր թիվ է, բայց նկատելի թիվ է մեր համար, ու ասենք այնտենց պատկերացնում ես, օրինակ հայկական խոշոր արտադրողներից, օրինակ ասենք, չգիտեմ, տեքստիլի արտադրողներից մեկը նման վաճառքներ ունենա Ամերիկայի վրա։ Ռեգուլյար, կարևորը ռեգուլյար վաճառքներ, ասենք, չգիտեմ, կգմփցնեն։ Այնպես որ կարծում եմ, որ խոշոր արտադրող եք, էլի։ Նույնը 9% անվճար տարբերակով են օգտագործում Render Forest։ Մենք մեր ծառայությունները տալիս ենք անվճար։ Դա մեզ օգնել է ըստ տարիների ընթացքում տարածվել, զարգանալ ու ինքնաս մեզ գովազդել առանց գովազդային մեծ ներդրումների։ Հա, այդ իրականում այդ քաղաքականությունն էլ կա, որ այն Գարի Վայներչուկն է, չէ՞, ասում է give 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 ask, այտենց 3 հատ պետք է 10, հետո նոր մի հատ ուզես, նոր մի հատ հարցնես, այդ դեպքում մարդ ավելի հակված է քո տարբերակը ընդունելու, այնպես որ բանը այդ տարբերակը աշխատող է։ Նարեկ ջան, քեզնից շատ-շատ շնորհակալ եմ, իսկապես շատ հետաքրքիր ու ամենակարևորը պետական բաները ասացիր, որը որ վստահ եմ մեր ունկնդիրները, նայողները հաստատ հետաքրքիր կլինի, ես չնայեցի էլ, մենք հարց ունենք, թե չէ, չէ, պրոստում ես բարևել էին և այդ ինչ-որ հարցել չկար։ Քեզնից շատ շնորհակալ եմ ժամանակի համար, այս ծանրաբեռնված ծանր աշխատանքային նորից հետո, ես հասկանում եմ այդպես հոգնած 2-7 օր, հուսով եմ մենք հետո չէ էլի միշտ առիթներ կունենանք նոր հաջողությունները միասին նշելու, և ամենակարևորը շնորհակալ եմ քեզնից նման մոտեցման համար, և երկրի նկատմամբ, և Հայաստանի մարդկանց ուսանողների նկատմամբ, ու ընդհանրապես էլի, չգիտեմ, Իրանից բխող բոլոր հետևանքները, հիմա տենց շատ երկար չասեմ, հետո առիթ կլինի կհանդիպենք, անձամբ կասեմ, այն ինչ որ տենց ասում եմ, էլի, թե չէ։ Ես էլ եմ շնորհակալ, որ այս հրավերի համար ու հնարավորության, որ խոսեցինք Render Forest-ի մասին, հուսով եմ որոշակի օգուտներ կտա լսողին։ Ես վստահ եմ, որ օգտակար էր։ Ինձ որ շնորհակալություն Ժողջան, որ մեզ հետևում էիք, հիշեցնեմ, որ մենք խոսում էինք Նարեկ Սաֆարյան, Render Forest-ի հիմնադիր, Շահարատ Box-ի համահիմնադիր, և բոլորիդ բարձր տրամադրություն, հաճելի 2-7-3-ը, անպայման հետևեք այն բոլոր լավ խորհուրդների, որոնք որ տալիս են մեր հյուրերը, մասնարապես այսօր Նարեկը։ Շնորհակալություն Նարեկ ջան, հաջողություն, կհանդիպենք։ Հաջողություն։